Բարի երեկո հարգելի հետևորդներ, Արմատ մեդիայի եթերում հարցազրույցն է, զրուցակիցս այսօր Ուժեղ Հայաստան կուսակցության падգամավորի թեկնածու Հայկ Ֆարմանյանն է։ Բարի երեկո, պարոն Ֆարմանյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Ֆարմանյան, նկարահանումից ժամեր առաջ հայտնի դարձավ, որ ձերբակալվել է Ուժեղ Հայաստան կուսակցության համահիմնադիր Ալիկ Ալեքսանյանը։ Ըստ իրավապահ համակարգի տարածած տեղեկության, պարոն Ալեքսանյանը մեղադրվում է փողերի լվացման համար։ Ալեքսանյանը որևէ պետական պաշտոնում չի աշխատել, հետևապես նախ ինչով եք դուք պայմանավորում նրան ընտրությունների այս փուլում, քարոզարշավի այս փուլում փողերի լվացման հոդվածով ձերբակալելու իրավապահ համակարգի որոշումը։ Ճիշտ ասած, այս տաղավար գալուց առաջ տեղեկացա, որ ձերբակալել են Ալիկ Ալեքսանյանին։ Բնականաբար մանրամասներին չեմ ասել ծանոթանալ, բայց մի բան կարող եմ ասել վստահաբար, որ ընդամենը այս նմանատիպ դեպքերը քաղաքական հետապնդում են։ Մեր թիմակիցներից ոչ միայն Ալիկ Ալեքսանյանը ունի խնդիր իրավապահ մարմինների հետ այս պահին, այլ շատ-շատերը, եւ ինչպես նշել է մեր առաջնորդ Սամվել Կարապետյանը, մեզ չեն կարող վախեցնել այդ ձերբակալություններով, կալանավորումներով, բնականաբար սա վախի նշան է, իշխանությունների վերջին ճիգերն են, իրենք հասկանում են, որ խնդիր կա, ժողովուրդը արթնացել է, ակտիվ մասնակցելու են, վստահ ենք եւ հուսով ենք, որ ակտիվ մասնակցելու են ընտրություններին հունիսի 7-ին։ Առայժմ այսքանը կարող եմ ասել, վստահ եմ դրանում, որ սա ընդհանրապես վախի դրսևորում է իշխանությունների կողմից եւ քաղաքական հետապնդում։ Դուք, պարոն Ֆարմանյան, օգտագործեցիք վերջին ճիգ ձևակերպումը, որտեղից ձեզ վստահություն, որ սա իշխանության վերջին ճիգն է, որովհետեւ մյուս կողմից ձեզ հետ զուգահեռ քարոզարշավ է անում Նիկոլ Փաշինյանը եւ ասում է, որ ինքը իրեն համարում է արդեն երրորդ անգամ վերընտրված, 50+1-ը վերցրել է, իր խնդիրը ընդամենը, այսպես ասած, սահմանադրական մեծամասնություն ունենալն է։ Ձեր ասածը վերջին ճիգ է։ Ոնց համատեղենք ինչ ստանանք։ Իմ ասացի համար հիմք են հանդիսանում մեր կողմից իրականացված ուսումնասիրությունները, մեր շփումները ժողովրդի հետ, անձամբ իմ, երբ ասենք մարզերում, գյուղերում շփվում ենք ժողովրդի հետ, այնպես չի, որ իրենք այդ իրենց պատկերացրած 65+ ձայն ունեն, իհարկե իրենց համար բազմիցս ասել եմ, հաղթանակը համարվում է այդ 65+-ը, որտեղ իրենք ունեն խոստումներ որոշակի տված, ենթադրում եմ, որտեղ անընդհատ խոսում են սահմանադրության փոփոխության մասին, իսկ դա այնպիսի մի գործընթաց է, որը պահանջում է 65+ ձայն։ Հետևաբար 65-ից ներքև ձայներ ունենալու պարագայում ես չեմ համարում, որ իրենք հաղթելու են։ Սա մեկ։ Եթե նույնիսկ իրենք ունենան այդ կառավարություն ձևավորելու հնարավորության համար մեր տվյալները լրիվ այլ բան են հուշում։ Իրենք եւ նաեւ ասեմ ավելին, մարդկային այս դրսևորման ձևեր կան որոշակի, որոնք վկայում այն մասին, որ իրենք այդքան էլ ձայն չունեն։ Նույն իրենց այդ վարչապետի ներվային պահվածքը, մարդկանց հետ մենք տեսնում ենք, չէ՞, տարբեր համայնքներում, վարչական շրջաններում, երբ մարդկանց հետ ինչ տոնով է խոսում, ինքը այդպես խոսում է քարոզչական դաշտը ամբողջությամբ իրենով անելու համար եւ դա աշխատում է։ Մարդիկ եւ տեսել եք բազմաթիվ դեպքեր, 10, 20, 30 դեպք կարող եմ հիշել, թվարկել, որ մարդիկ կողմ չեն իրենց վարած քաղաքականությանը։ Դա մենք մի մասն ենք տեսնում, ինչքանը չենք տեսնում այդ կադրերից ինչքանն է թաքցվում ժողովրդից եւ այս ամբողջը համադրելով ամփոփեմ միտքս մեր ուսումնասիրությունները, մեր անձնական շփումները ժողովրդի հետ, իրենց այս պահելաձևը մեր համակիրներին ձերբակալելը, կալանավորելը եւ հարց առաջանում է, այդ ոնց եղավ որ միայն Ուժեղ Հայաստան կուսակցության կամ դաշինքի անդամներն են ձերբակալվում կամ կալանավորվում կամ չնայած այլ ուժերից եւս կան ձերբակալված բայց այո, շատը Ուժեղ Հայաստանից եւ բոլորը այդ ամենը մեր թիմակիցները իմ գործընկերներն են այդ մասին առիթ ունեցել խոսելու այդ խոսակցությունները, ձայնագրությունները, ովքեր են, ինչ մարդիկ են, ինչ վերացական եւ կարծեք թե Հայաստանի Հանրապետությունում վերացել է ամեղության կանխաբարկած հասկացությունը ում ձերբակալում բռնում են ամբողջ թիմով հարձակում եւ այդ մարդուն արդեն կարգում են վերջնական մեղավոր կարծեք թե դատախազը իրենք են դատարանները իրենք են եւ Հայաստանում ես չեմ տեսնում այդ ամեղության կանխաբարկած կոչվածը։ Պարոն Ֆարմանյան, դուք ասում եք մեր շփվում ենք քաղաքացիների հետ, ձեր շփումները մարզերում ինչի մասին են, արդյոք Նիկոլ Փաշինյանը մարզաբնակ մեր համաքաղաքացիներին չի կարողացել համոզել, որ ինքը պետք է ընտրվի, որովհետև փռել է ասֆալտ, ներդրել է առողջապահության համընդհանուր ապահովագրություն։ Այս երկու հանգամանքը չի, որ Փաշինյանին ձայներ է բերելու նույն մարզերից։ Իհարկե իր ապագա ձայներ արձանագրելը ոչ թե մասամբ, այլ մեծամասամբ պայմանավորված են հենց այդ նշած գործոններով։ Հիմնականում մի քանի գործոն կա. առողջապահության ապահովագրություն,
Խաղաղության այդ կեղծ թեզը շատ-շատերը հավատում են, այնպես չի որ ձայն չունի։ Ես չեմ ասում ձայն չունի Նիկոլ Փաշինյանը կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, բայց մենք ունենք ավելի լավ ծրագրեր եւ այս տաղավարում առիթ օգտագործելով ուզում մեր հանրությանը կոչ անել, նախ վաղը ժամը 19:00-ին թողան Հանրապետության հրապարակ, սիրելի հայրենակիցներ, սա լինելու է մեծ հանրավակ, մեր հաղթանակի սկիզբը, ուրեմն կլսեք մեր ծրագրերի մասին, առիթ կլինի նաև տեսաուղերձով հետևել մեր առաջնորդի խոսքին եւ որոնք են մեր լավագույն ծրագրերը։ Մենք հաղթարելու ենք ծայրահեղ աղքատությունը, յուրաքանչյուր ծայրահեղ ընտանիք ստանալու է դրամական նպաստ 150,000 դրամի չափով, մենք ենք ապահովելու իրական խաղաղությունը, զինվորական ծառայությունը ժամկետային դառնալու է 1 տարի ժամանակի ընթացքում, ժամկետային զինծառայողները վարձատրվելու են, թոշակներն ավելանալու են այնքան, որ դա ծածկի սպառողական զամբյուղ եւ բարեկեցիկ կյանք, արժանապատիվ կյանք ապահովի մեր թոշակառուների համար, ուսումը դառնալու է անվճար եւ այլն, կան այսինքն բազմաթիվ ծրագրեր, որ մեր հանրությունը այսինքն կամաց, երբ որ այդ համեմատության մեջ դիտարկի, կհասկանա, որ ավելի լավ ընտրության հնարավորություն ունի։ Դուք ասում եք մենք ենք ապահովելու իրական խաղաղություն, այն ինչ բերել է Փաշինյանը, այդ դեպքում ոչ իրական է։ Իրական չէ այնքանով, որ իրենք իրենց մատնում են մեկ պարզ պատճառով։ Ասում են, եթե մենք չլինենք, կլինի պատերազմ։ Այսինքն կամ իրական խաղաղություն չկա, այսինքն որ պատերազմ կլինի իրենց չվերընտրվելու պարագայում, չգիտեմ, այսինքն չի կարող լինել խաղաղություն եւ պայմանավորված իշխանափոխությամբ պատերազմ սկսվի։ Դե ինքն ասում է, որովհետեւ կգան ուժեր իշխանության, որոնք կչեղարկեն իմ բանակցային ամբողջ փաթեթը, կասկածի տակ կդնեն խաղաղության պայմանագիրը, թրիփը ընդհանրապես կփնտրեն երաշխավորներ, կսկսեն փնտրել երաշխավորներից, դա եւս խնդիր է։ Ես այնա միանգամից Թուրքիայի, Ադրբեջանի հետ հարցերը լուծում եմ, թողեն միջևերջ լուծեն։ Եթե իրենք ի նկատի ունեն խաղաղություն ասելով, որ մենք մաս-մաս մեր հայրենիքը հանձնելու ենք, թրքանալու ենք, դա էլ է հարցի լուծում, ես միշտ ասել եմ։ Արդյոք մեզ պետք է նման խաղաղություն անարժանապատիվ, իսկ ինչ վերաբերում է մեզ, մեր առաջնորդը բազմիցս ասել է, մենք իրենց նման զրոյական կետից չենք սկսելու, մենք լավարկելու ենք բոլոր պետության անունից բոլոր ստորագրված փաստաթղթերը եւ գործընթացները։ Այսինքն, եթե մեր երկրի շահերից չբխի որևէ բան, դա չենք անելու։ Եվ բազմիցս ասել ենք նաեւ հետեւյալը. Սամվել Կարապետյանը իր մասշտաբներով, իր կապերով, իր առաջնորդական տաղանդով միայն Սամվել Կարապետյանը եւ իր գլխավորած ուժն է իզորու ապահովել իրական կայուն խաղաղություն։ Այս խաղաղությունը ինչ որ իրենք ասում են, դա Հայաստանի ադրբեջանականացումն ու թրքացումն է։ Դուք առաջ եք տանում 300,000 ադրբեջանցիների բնակեցումը մերժելու թեզը, սա մերժում է նաև ԿՊԱ-ական իշխանությունը, ասում է նույն Փաշինյանը, որ նախ ես երաշխավորում եմ, չեն գա ադրբեջանցիները Հայաստան, որովհետև ես առհավետ փակել եմ արցախցիների Արցախ վերադառնալու հարցը, եւ դուք առհասարակ ուժեղ Հայաստանը մեղադրվում է ընդամենը 300,000 ադրբեջանցու թեզը որպես քարոզչական թեզ օգտագործելու համար, սրան ինչ կասեք։ Հիմա ասեմ հետեւյալը, երբ իրենք ասում են պատերազմի եռագլուխ կուսակցություն, սա ոչ թե վիրավորանք է, կարծում եմ սա հանցագործություն է մեր նկատմամբ, ինչ է նշանակում պատերազմի եռագլուխ կուսակցություն։ Հաշվի առնելով, որ 3 պատերազմ իրենց ասածը չեն ուշադիր, թե ինչ են ասում, սա մեկ, երկրորդը Ալիևը պարբերաբար զառանցում է, որ Հայաստան պետք է վերադառնան, Հայաստան չէ, Արևմտյան Ադրբեջան պետք է վերադառնան ադրբեջանցիներ։ Նախիջևանում միջոցառումներ են կազմակերպում։ Մենք ընդհանրապես մի հարց ենք ուղղում, ասում ենք Հայաստանի Հանրապետության ղեկավարը կամ իշխանավորները ինչու չեն արժանապատվորեն հակադարձում այդ թեզերին։ Հիմա իրենք ասում են չկա նման բան։ Լավ, ընդունենք չկա։ Իսկ Ալիևը ասում է, որ նման բան չկա։ Նույն հաջողությամբ Նիկոլ Փաշինյանը ասում էր Արցախը Հայաստանը եւ վերջ։ Հիմա մենք Արցախ չունենք։ Այսինքն ժողովուրդը այդքան հիմար չի, չէ, հասկանում է, որ այն խոսքը ինչ որ ասում էր Արցախի հետ կապված, մենք կորցրեցինք Արցախը։ Իրենք ինչ ասել են, արել են հակառակը։ Հետևաբար մենք հիմք ունենք կասկածելու, որ հիմա էլ իրենց խոստումը չեն պահելու, ինչքան էլ որ ասեն չկա նման բան, եւ ընդամենը թող արժանապատվորեն դուխ ունենան, իրենց լեզվով ասեմ, հակադարձեն Ալիևին եւ ասեն, պարոն Ալիև կամ չգիտեմ, այս առանցող ինչ Արևմտյան Ադրբեջանի մասին է խոսում։ Հետևաբար եթե մենք նայում ենք, որ կա երկու կողմ, մի կողմը Հայաստանի իշխանությունները, մի կողմը Ալիևը, եւ Ալիևը չի ասում, որ նման բան չկա։ Հետևաբար կա մեծ վտանգ։ Մենք այդ վտանգի մասին ենք նախազգուշացնում մեր հանրությանը, նաեւ ասեմ ավելին, մինչեւ այժմ ինչ ուզել են, ստացել են։ Երեք բանավեճի ժամանակ երբ դու տեսակ ազգային ժողովի նախագահ ինչ էր ասում։ Գորիս-Կապան ճանապարհը այդ հարցը չէ։ Ասում մենք ենք տվել։ Հիմա եթե Գորիս-Կապան ճանապարհը իրենք են տվել, հերթով տալով գնալու են, ինչի մասին է խոսքը։ Սահմանագծում սահմանազատում կբերեն օրակարգ բան Ֆարմանյան, որովհետև եթե դուք էլ դառնաք իշխանություն, դուք էլ պետք է անեք սահմանագծում եւ սահմանազատում, չեք կարող հրաժարվել դրանից։ Գծման արդյունքում ինչ տալիս են, ասում են դա մերը չէր։ Ես չեմ հիշում նման բան, որ այդ Տավուշի մարզը, որ եղել է մեր անառիկ ամրոց, կարելի է համարել սահմանների անառիկության առումով,
երբեք խորհրդային միության տարիներից սկսած կասկածի տակ չի դրվել։ Իրենք այդ GPS-ով, Google-ով, չգիտեմ ինչով բռնում սահմանազատում են, ասում են մենք Հայաստանից որևէ բան չենք տվել։ Ինչ տալիս են, ասում են դա մերը չէ։ Գորստապան ճանապարհն էլ։ Հետո բացի այդ կներեք մի բան ավելացնեմ։ Խորհրդային տարիներին խորհրդային միությունում առաջին քարտուղար Վլադիմիր Մովսյանը, Կարեն Դեմիրճյանը եւ Սյունիքի այդ Միչանսկ այն ժամանակ մոտավորապես այլ տեսքով բանում Սյունիքում, Տավուշում, երբ Վլադիմիր Մովսյանին ադրբեջանցիները տարել են նույնիսկ մահափորձ են ուզել անել այդ հողերի հետ կապված։ Այսինքն խորհրդային միությունում երբ մենք մի երկիր էինք, մեր խորհրդային ղեկավարները այդ վտանգ ադրբեջանցիների հետ կապված զգացել են, կարող է ավելի անխելք էին կամ ավելի անգրագետ էին, քան հիմիկվա իշխանավորները Հայաստանի Հանրապետությունում։ Ասում է ես Սյունիքը ընդհակառակը ապահովել եմ ու ավելի անվտանգ եմ դարձրել, որովհետև այնտեղ կգործարկվի թրիփը։ Միացյալ Նահանգները այնտեղ կիրականացնի տնտեսական պրոյեկտ, հա, արդեն իսկ երիք է, որ Սյունիքը դառնա անվտանգ։ Ուրեմն նախ թրիփը բաժնետ իրական ընկերության տրամաբանությամբ գործող ինչ-որ մի ծրագիր է լինելու, որտեղ Հայաստանի մասնակցությունը շատ փոքր տոկոս է կազմում։ 28% եթե չեմ սխալվում, չէ՞, 24 կամ 20։ Ասում եմ միայն փողի չափին մի նայեք։ Նայեք նրան, որ դա ամերիկան է։ Հիմա աշխարհաքաղաքական իրավիճակ է փոխվել։ Իրանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների սպիրտի կոնֆլիկտի հետ կապված, եթե հաղթում է Իրանը, Ամերիկան չի կարող այստեղ որևէ ներդրում իրականացնել։ Եթե հաղթում է Ամերիկայի Միացյալ Նահանգները, ուրեմն իրեն թրիփ պետք չի այդ պարագայում, եթե Իրանում ինքը նշանակում է իշխանություն։ Դա իմ միտքը չի, ասել են տարբեր գործընկերներ, որ եթե ես համաձայն եմ այդ մտքի հետ։ Եվ մի հատ ժողովրդական խոսք այսօր մեկ այլ հարցազրույցում օգտագործել եմ, ստիպված եմ նորից օգտագործել, որ ասում է, «Էշ, մի սատկի գարուն կգա, լրիվ այդ վիճակն է։ Երբ կլինի, ինչ ներդրման մասին է խոսքը, մենք չգիտենք»։ Այդ դեպքում եթե դուք այդքան խնդիրներ եք տեսնում նույն թրիփի հետ կապված, ինչու ուժեղ Հայաստանը չի ասում, որ ինքը կհրաժարվի թրիփը ստորագրելուց։ Չէ, մենք որովհետև բաներ կա, որ միայն իշխանություններն են տեղյակ, թե ինչ են ստորագրել։ Ինչ ենք մենք ասում ենք զրոյական կետից չենք սկսելու, որտեղ վերջին հաշվով կան իրողություններ։ Մենք այդ իրողությունները պետք է հաշվի նստենք։ Չենք կարող անտեսել, ասել չէ, որտեղ դա պետության անունից ստորագրված չէ, փաստաթղթեր գոյություն ունեն։ Մենք ասում ենք պետք է լավարկել, պետք է լավացնել, կատարելագործել այն ինչ որ կա։ Եվ մենք շատ հարցեր գոյություն ունի, որ պարզապես անհրաժեշտ է ուսումնասիրել, տեղեկանալ, թե ինչ գործընթացներ են տեղի ունեցել եւ ըստ դրա առաջնորդվել այդ համապատասխան ինֆորմացիայից հետո։ Հիմա դուք մի ուժ եք ներկայացնում, պարոն Ֆարմանյան, որը կողմ է Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների լավարկման կամ խորացմանը, այսպես ասեմ, այստեղ էլ եք հանդիպում ընդդիմության քննադատությանը, ինչու հարաբերություններ խորացնել մի երկրի հետ, որը Հայաստանին սպառնում է պատժամիջոցներով, սպառնում է գազի գին թանկացնել, ԵԱՏՄ-ն սանկցիաներ է կիրառում հայկական պտուղ բանջարեղենի նկատմամբ, ինչու գնալ այդ կողմի հետ, փորձել հարաբերություններ կարգավորել, եթե մեր արած մի բան իրենց դուր չի գալի, իրենք մեզ պատժում են։ Տեսեք ինչ իրավիճակ գոյություն ունի։ Մենք ընդհանրապես կողմ ենք բոլոր աշխարհաքաղաքական բևեռների հետ լավացնել մեր հարաբերությունները։ Մենք կողմ ենք մեր արտահանման դիվերսիֆիկացիային։ Մենք դեմ ենք հարաբերություն փչացնելուն, մենք դեմ ենք թշնամանալուն։ Իսկ գործող իշխանությունները գնում են թշնամացման ճանապարհով։ Մեր երկիրը թշնամացնում են մեր գործընկերների հետ, Եվրասիական տնտեսական միության հետ, եւ առանց հաշվարկելու, առանց մտածելու, որ դա բերում է մեր տնտեսության փլուզման։ Այսինքն իրենք վարում են հակահայ քաղաքականություն։ Այստեղ հակառուսականության մասին չի խոսքը։ Եթե իրենք չեն հասկանում, թե ինչ տնտեսական կապերով ենք մենք կապված ներկայումս Եվրասիական միության հետ եւ առանց այլընտրանք ունենալու փորձում են դա փչացնել այդ հարաբերությունը, դա նշանակում է հակահայ քաղաքականություն։ Ասում եմ փորձում եմ այլընտրանք գտնել, դուք ինձ մեղադրում եք հակահայկականության մեջ։ Իրենք շատ լավ պետք է հասկանան, որ եթե Հայաստանի Հանրապետությունն են հրավիրում եվրոպական երկրների ղեկավարներին, Զելենսկուն տրամադրում են հարթակ, որ այս մեր երկրում կատարում է հակառուսական հայտարարություններ, սա չոր հաշվար գոյություն է։ Այստեղ ասում են Ռուսաստանն էլ Ադրբեջանին է իր երկիր հրավիրում, ո՞մ ենք չենք նեղանում։ Ռուսաստանը ինքը պարզ բան ասում է կամ ընտրեք ԵԱՏՄ-ն, կամ ընտրեք Եվրամիությունը։ Սա չոր բան է, շատ պարզ բան է, պրիմիտիվ։ Հիմա մենք պիտի ընտրենք, հիմա այս Եվրամիություն գնալը ներկա պահին կամ ԵԱՏՄ-ն իրար հետ համեմատելի չեն։ Մենք ինչ ենք ասում ենք չի կարելի հարաբերությունը կտրուկ փչացնել, անհրաժեշտ է կամած դիվերսիֆիկացնել կամ բազմաթիվ ուղղություններ, միայն Եվրոպան չի։ Արաբական երկրներ կա, Իրաք կա, Միացյալ Էմիրություններ կա, Չինաստան կա, Վիետնամ կա, Կորեա կա։ Այդ ուղղություններով իրենք չեն զարգացնում որևէ հարաբերություն։ Եվ 8 տարվա մեջ, երբ որ իրենք խոսում են, ասում են Ռուսաստանը դուրս գանք հապկից, ԵԱՏՄ-ից, 8 տարվա ընթացքում ամենամեծ տնտեսական կախվածությունը ունենք իրենց իշխանության։ Դե հիմա փորձում է սխալը ուղղել։
Սխալ ուղղել թշնամանալու ճանապարհով։ Չէ, ասում է հետո ինչ Ռուսաստանը դա անցալում է թշնաման։ Ես չեմ թշնամանում, ես ընդհանրապես ասում եմ, որ ուզում եմ գնամ նաև Եվրոպա։ Իրոք է, երբ որ հապկում ինքը սառեցնում է հարաբերություն, ասես չէ Սամվել Կարապետյանի այդ մասին, որ ասма սառեցնել հասկացություն չկա, կամ դուրս են գալիս կամ մնում են, սա մեկ։ Եվրոպա գնալ տնտեսական երկու բևեռների մեջ չի կարող լինել երկու Ասում եմ, հա, գիտեմ, որ հնարավոր չի, բայց թողեք հիմա մի քիչ Եվրոպայի հետ աշխատեմ։ Իմ տնտեսվարողները սովոր են եվրոպական շուկաների հետ աշխատել, ես փորձեմ այնտեղ տեղավորվել, այդ ժամանակ ձեզ կասեմ տեսություն։ Այդպես չի լինում, դա մոտարապես գիտեք ինչի է նման, ինչ համեմատություն անեմ։ Ոնց որ ես ունենամ գործընկեր իրական կյանքում, ասեմ արի քեզանից օգտվեմ դու ինձ էժան ապրանք տուր, բայց հենց ավելի մի հատ էժան կանալ ունեցա, սնջորթական լեզվով ասեմ, ես քեզանից յան եմ տալու։ Որովհետև այդ գործընկերը ցանկացած պահի ձեզ սպառնում է։ Ինձ հետ չեղար գազը կթանկացնեմ, էներգակիրները կթանկացնեմ։ Գոյություն ունի դիվանագիտություն, գոյություն ունի տնտեսական հարաբերություններ, վստահելի գործընկերություն հասկացություն։ Հայաստանը այս պահին իրեն չի պահում վստահելի գործընկերոջ նման։ Ռուսաստանն էլ վերջին հաշվով այսքան ժամանակ հանդուրժել է, հիմա չի, հələ իրաց տեսանկյունից եկեք նայենք։ Պարոն Ֆարմանյան, ինչու ստացվեց այնպես, որ Ռուսաստանի չհանդուրժելը համընկավ Հայաստանում ընթացող քարոզարշավի հետ։ Ընտրությունների պատրաստվող Հայաստանի պահվածքը ինչու սկսեց չհանդուրժել։ Որովհետև ես չեմ կարող Ռուսաստանի փոխարեն մեկնաբանել, թե իրենք ինչու գնացին այդ ճանապարհով, անկեղծ ասած, այնպես չի ես Ռուսաստանի փաստաբանն եմ կամ պաշտպան, ճիշտ հակառակը։ Ես մեր երկրի շահերով եմ ուզում առաջնորդվեմ։ Ես ինչպես եմ ես մտածում։ Ես մտածում եմ հետևյալ կերպ, եթե այս պահին իրենք խոսում են Եվրամիություն գնալու մասին, առանց հասկանալու, մեր ժողովրդին խաբելով, որ դա անհնար բան է եւ հնարավոր չի դառնալ Եվրամիության անդամ, դրան զուգահեռ իրենք շատ լավ գիտակցում են, որ Ռուսաստանը վարում է այնպիսի քաղաքականություն, որ կարող է մեր հարաբերությունները փլուզվեն եւ մենք ունենանք տնտեսական կորուստներ, դա նշանակում է հակահայ քաղաքականություն։ Երբ իրենք առանց հասկանալու խոսում են, որ գազը թող թանկացնեն ոչինչ, իրենք թշնամություն են անում իմ նկատմամբ, որտեղ հացը առնելու եմ 1000 դրամով, եթե թանկանա։ Խաչատուր Սուքեսյանը ասում է արդեն իսկ կա այլ շուկա, որի դեպ ադրբեջանականը չէ, որը մեզ կտրամադրի ավելի էժան գազ, քան մենք գնում ենք։ Խաչատուր Սուքեսյանի խոսքին ասեմ հետևյալը. Սիրելի ժողովուրդ, ովքեր հիմա մեզ լսում են, ուրեմն իրենք երբ որ նկատի ունեն այլընտրանքային գազ, եթե Ադրբեջանը չի, ես կարող եմ ենթադրել, որ դա Ղազախստանից կամ Թուրքմենստանից ստացվող գազ պետք է լինի։ Մենք այդ թողունակությունը չունենք։ Հայաստանը չունի այն խողովակաշարը, որ մենք կարողանանք այդքան արագ Թուրքմենստանից կամ Ղազախստանից կամ թեկուզ Ադրբեջանից կամ որևէ այլ երկրից մենք գազ ունենանք։ Հետևաբար դա տարիների մասին է խոսքը։ Եթե մենք սպասելու ենք 10 տարի, 5 տարի, 15 տարի կամ X ժամանակահատված, թող ասեն, ինչքան ենք սպասելու։ Այսինքն, այն որ այդ ընթացքում մեռնենք, հա, կոպիտ ասած են ժողովրդական լեզվով ասեմ, մեր տնտեսությունը կոլապսի ենթարկվի, հետո 10 տարի հետո ինչ կլինի։ Տենց չի լինում։ Թող ազնիվ ասեն, քանի տարվա մասին է խոսքը։ Տնտեսությունը կոլապսի ենթարկելու հետ կապված էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը, երբ ԵԱՏՄ-ն Հայաստանից արտահանվող ապրանքների նկատմամբ սահմանեց սահմանափակումներ, նախ ասաց, ես ռուս որևէ կամ ԵԱՏՄ որևէ պաշտոնյայի հետ չեմ բանակցել այդ մասով, իմ տիրույթից դուրս է, մեր էկոնոմիկայի նախարարն է դա ասում, եւ ասաց, որ ոչինչ, մենք օրինակ 4-ից 5 միլիարդ դոլարով կսուբսիդավորենք ծաղիկ աճեցնողներին, 5 միլիարդով կսուբսիդավորենք լոլիկ աճեցնողներին, պետությունը սուբսիդիա կտա տնտեսվարողին, որ տնտեսվարողը իր լոգիստիկ ծախսերը հոգա եւ այդպես արտադրանքը կտանի կհասցնի եվրոպական շուկա։ Օրինակ ինքը տարվա կտրվածքով խոսում էր մոտ 20-30 միլիոն դոլարի մասին։ Հիմա սա հարցի լուծում է, օգնում է տնտեսվարողին դուրս գալ եվրոպական շուկա, թե ոչ։ Պատասխանս բաժանեմ երկու մասի։ Առաջին, եթե իրենք հույսը դնում են սուբսիդավորման վրա, միանգամից ավելի լավ բան առաջարկեն։ Ոչ միտեղ պետք չէ արտադրանքը վաճառեն։ Միանգամից բյուջեից այդ իշքան օգուտ որ պետք մարդ ունենար, թող տանեն վճարեն մեր քաղաքացիներին։ Իմ հաշվին, ձեր հաշվին, ովքեր աշխատավարձ ենք ստանում, այս երկրի հարկատու ենք։ Ինչա դա նշանակում։ Դա նշանակում է երկրի մի հատվածի հաշվին։ Նշանակում է, ասում է, օգնեմ տնտեսվարողին։ Դա պարզ պրիմիտիվ ընտրակաշառք։ Էն էլ հիմա երբ նման հայտարարություններ են անում։ Դա նշանակում է շահագրգռել, մարդկանց չբացատրել ճիշտը, որ դա երկար ճանապարհ չունի։ Ինչքան պիտի սուբսիդավորես։ Միջև հայ տնտեսվարողը եվրոպական շուկայում իր ապրանքը իրացնի։ Եվրոպական շուկան դա բարդ շուկա է։ Եվրոպական շուկայում կան շատ 4 ստանդարտներ։ Եվ այդ 4 ստանդարտների պարագայում հայկական արտադրանքը չունի պահանջարկ։ Ինչքան էլ ուզում ես սուբսիդավորել։ Գնացեք մրցակցեք այնտեղ ունեցեք։ Ժորժ ջան, հիմա գիտեք ձեր ասած ինչի է նման։ Հիմա ոնց որ ես ունենամ մի հատ լավ ապրանք, այդ նույն ապրանքի վատ տեսակից մեկը բերի առաջարկի, ասի սա պիտի առնես։ Ախպեր չեմ ուզում։
Ես ունեմ դրա լավ տարբերակ ունեմ, ինչի՞ պիտի քեզանից առնեմ։ Հայկական գինին Ֆրանսիայում, Իտալիայում մի հատ իսկ ասեք մի երկիր, որտեղ հայկական գինին կամ հայկական ջերմուկը կարա իրացվի, որի մեջ մկնդեղ են հայտնաբերել եւ Ամերիկայից մեծ խմբականակ տարիներ առաջ հետ ուղարկեցին։ Հիմա մի քանի միլիոն խմբականակ գալիս է բան դեպի Ռուսաստանից հետա վերադառնում։ Մեր արտադրանքը, ես չեմ ասում դա լավ է, վատ է, փաստ եմ արձանագրում։ Չեն Ձեր ասած փաստով պարոն Ֆարմանյան, հավերժ պետքա մնան ԳԻԱՏՄ Ռուսաստան տիրույթում։ Հավերժ։ Արգելի աղավնի, մի բան օրինակ բերեմ, նորից եմ կրկնում։ Ես ունեմ այս բաժակը։ Այս բաժակը իմ համար լավ բաժակ է համարվում։ Մեկը ինձ բերում է, ասում է դու սրա վատ տեսակը պետք է առնես։ Ու իրեն այնտեղ ֆինանսավորել է, որ դե ասում է ես պետություն կկանգնեմ քո կողքը տնտեսվարող ջան, չէ, ասում է ես իմ տնտեսվարողին կօգնեմ, ասեմ համապատասխանի չափանիշներին։ Տնտեսվարողին թող օգնեն։ Առնող կա այդ արտադրանքը, հարց եմ տալիս։ Առնող կա թե չկա, հարցը ամբողջ բիզնեսի տրամաբանությունը հետևյալն է, քո արտադրանքը առնող է պետք։ Եթե դու չես կարողանում քո արտադրանքը իրացնես, եթե արտադրանքը պահանջարկ չունի, ինչքան ուզում է պետությունը սուբսիդավորի, դա ընդհանրապես պարզ, պրիմիտիվ ընտրակաշառքին համարժեք խոստում է։ Պարոն Ֆարմանյան, այդ ձևով ստացվում է, եթե հայ տնտեսվարողը չի կարողանում եվրոպական չափանիշներին համապատասխան արտադրանք թողարկի, ուրեմն ինքը վատ արտադրանք է թողարկում, թող իր բիզնեսը փակվի։ Եթե հույսը միայն Ռուսաստան ԵԱՏՄ-ն է, մենք մրցունակ չենք, թող փակվի։ Հիմա հարց եմ տալիս, այդ ծաղիկը, այդ մարդը Ռուսաստանում շատ հանգիստ վաճառում է, չէ՞։ Հիմա ի՞նչն է խնդիրը, որ Ռուսաստանում վաճառվի, այլ ոչ թե Եվրոպայում վաճառվի։ Հիմա եթե խոսում են դիվերսիֆիկացիայի մասին, ինչի են ֆինանսավորում միայն եվրոպական ուղղությունը, հարց եմ տալիս։ Այնտեղ գնալը, հասնելը դժվար է, որովհետեւ Եվրոպա, ինչի չեն խոսում Չինաստանի մասին, Կորեայի մասին, ինչի չեն խոսում արաբական երկրների մասին, ինչու միայն Եվրոպա։ Ինձ այդ հարցը միշտ հետաքրքրում է։ Ինչու է ձեզ։ Ընդհանրապես քաղաքական նպատակ է հետապնդում, որտեղ այս տարածաշրջանում, երբ որ այդ 40 քանի երկրի ղեկավարները եկել են, սա ընդհանրապես հարթակ է։ Այստեղ ոչ մի լուրջ ներդրումային ծրագիր չի իրականացվել կամ պայմանագիր չի ստորագրվել, որ բազմա միլիարդանոց ներդրումներ պետք է գան Հայաստան։ Սա ընդհանրապես մի հարթակ է, որտեղ հրավիրել են Զելենսկուն, որ հակառուսական մտքեր արտահայտեն եւ մենք իրենց պետք ենք այնքանով, որքանով մեր հարաբերությունները կարող են փչացնել մեր գործընկեր ԵԱՏՄ-ի հետ։ Եվ մեր տնտեսությունը ենթարկենք կոլապսի։ Այսինքն այսօր որ լոլիկը չեն կարողանում արտահանեն, ծիրանը չեն կարողանալու արտահանեն, դրա մեղավորը Զելենսկուն Հայաստան բերող իշխանությունն է։ Օրինակ եմ բերում, իշխանությունները չեն կարողանում իրականացնել բալանսավորված քաղաքականություն։ Իրենք գնում են իրենց այդ ծառի ճյուղը, որի վրա նստած են, դա կտրելու ճանապարհով, որին մենք դեմ ենք։ Այստեղ խնդիրը ոչ Ռուսաստանն է, ոչ Ամերիկան է, ոչ Եվրոպան է։ Իրենք պետք է հասկանան, չէ, Ռուսաստանը ինչ քաղաքականություն է իրականացնում։ Ռուսաստանն իրականացնում է հետևյալ քաղաքականությունը կամ ինձ հետ է։ Ահա, հիմա ես այսօր մի օրինակ եմ բերել, դուք պատկերացրեք հետևյալ իրավիճակը, կենցաղային օրինակի վրա բերեմ, պատկերացնենք։ Ընդունենք մեր այն հակառուս հայրենակիցները, որոնք կան, ես որևէ դեմ չեմ որևէ երկրի։ Ես այնպես չի որ հակա եվրոպացի եմ, հակա ամերիկացի եմ, հակա վրացի եմ։ Ես մենակ ադրբեջանցիներին ու թուրքերին եմ հակա։ Եվ համարում եմ առայժմ աստվածտամենք ունենանք խաղաղության պայմանագիր, մեր ազգային սպառնալիք, այդ երկու երկիրը։ Մնացած բոլոր երկրները ես թշնամի չեմ համարում։ Ամեն երկիր ունի իր շահերը։ Հիմա մի կենցաղային օրինակի վրա բերենք։ Պատկերացրեք գիշերով մի համեստ մեքենայով ես իմ ընտանիքով գնում եմ տեղ։ Մեկ էլ հանկարծ ինչ որ մի հատ sense մեքենա է կողքովս անցնում ավելի բարձր դասի, զինված ինչ որ ախրանայով մարդիկ են եւ արագ են քշում, կողքովս անցնում, ես ողքեվորված մեկն էլ ինձ դուխ է տալիս կողքից, ասում է գնա մի հատ բան արա, դեմը կտրի, մի հատ բան արա, էլ այդ ինչի համար եկան քեզ անցան, շրջանցեցին։ Ու ես տենց գլուխ ստնգած գնամ առանց հասկանալու, որ կարող է այդ մեջի զինված մարդիկ իշտեն ինձ վնաս տան։ Այսինքն պետք է հասկանաս ում դեմ ես պայքարում։ Ինչ ես դրա դիմաց կորցնում կամ շահում։ Այսինքն եթե քո ռիսկերը հաշվարկում ես, դու պետք է հասկանաս, որ քո կորուստներն ավելի շատ են, քան քո օգուտները։ Ձեր ասածը վաղ չէ Ռուսաստանից։ Հիմա տեսեք, բացատրեմ ախր, եթե համարժեք բան լինի այս պահին, համարժեքը գիտեք որն է։ Բազմիցս ձեր եթերներում ասել եմ, Եվրամիության հետ, Եվրամիության անդամ դառնալու համար նույնիսկ բանակցություն սկսելու համար կամ որոշակի չափանիշներ։ Արտահանման 40% առնվազն պետք է բաժին ընկնի Եվրամիությանը։ Հիմա մի հատ մեկնայեք 7.5% մոտարապես վերջին տվյալներով։ Հիմա ինչ հետ ենք համեմատում։ Եթե մեր արտահանման պաշտոնապես իհարկե այլ թվեր են, բայց հանքահումքային արտադրանքը հանում ենք, տակը մոտարապես 60-70% բաժին ընկնում այդ երկրներին։ Հիմա ունենալ այդքան մեծ արտահանում եւ Եվրամիության հետ ունենալ այդքան փոքր ծավալի արտահանում, ըստեղ մեր քաղաքականությունը պետք է միտված լիներ մի բանի ընդամենը։ Կամած աշխատել դիվերսիֆիկացնել բոլոր ուղղություններով, բոլոր, ոչ թե 4 կոնկրետ մենք գնում ենք Եվրամիություն, ռուսների հետ հարաբերությունը փչացնենք, ԵԱՏՄ-ից դուրս գան, գազը թող թանկանա, չի լինում տենց։
Ժողովուրդ ջան, մենք պետք է հասկանանք, որ գազը թանկանալով հացը դառնալու 1000 դրամ, մեր տնտեսական ցուցանիշները անկում են գրանցելու, տրանսպորտը դառնալու է 500 դրամ, թոշակ կարող չկարողանանք բաժանել, մեր բյուջեի մուտքերը պակասելու են։ Ասեմ ավելին, մեր ներմուծվող ապրանքը Ռուսաստանից կամ ԵԱՏՄ-ից առանց մաքսատուրքերի է։ Նույնը ինչ որ մենք ենք արտանում, էլի առանց մաքսատուրքերի ենք ներմուծում այդ երկրներ։ Իրան Իսլամական Հանրապետության հետ մենք ունենք 700 միլիոն դոլարի առևտրաշրջանառություն։ Այդ երկրից եւս 90%-ով ապրանքները գալիս են առանց մաքսատուրքերի։ Երբ որ մենք տես իրանց դուխով, տես իրանք ասում են ԵԱՏՄ-ից դուրս գանք, դա նշանակում է առնվազն 10-ից 12%-ով միանգամից ավտոմատ ապրանքների թանկացում։ Ներկայում մաքսատուրքերի հաշվին միայն։ Դա նշանակում է շուկաների կորուստ։ Դա նշանակում է, որ հայ արտանողը, որը արտանում է այդ երկրների ապրանքներ, պետք է մաքսատուրքով ներմուծի, այսինքն ինքնարժեք է թանկանում ինքը իր համար այդ արտադրանքի։ Մրցունակ չի լինում այդ արտադրանքը։ Ինչ է նշանակում Եվրասիական տնտեսական միությունը։ Դա միություն է, որտեղ ապրանքների, աշխատուժի եւ ծառայությունների ազատ տեղաշարժ է տեղի ունենում։ Դա միայն ապրանքների ներմուծում արտահանում չի։ Մեր աշխատուժը այնտեղ այլ պայմաններ ունի։ Ասես չէ, մի քանի օր առաջ։ Հիմա Ռուսաստանը գնում է կոշտացումների։ Իրանք նաև միջև հունվար ամիսը, միջև դեկտեմբեր ամիսը մեզ ժամանակ են տվել, ասում են ձեր երկրի ներսում հանրակրվե արեք, կամ Եվրամիություն եք գնում, կամ մնում եք ԵԱՏՄ, եւ իրենք մեզ տվել են նաև սահմանափակումների ենթարկվելու, այսպես ասած, ռիսկ, ընդհանուր աշխատուժի հարցով։ Ինչի առաջ է կանգնում տնտեսությունը, երբ են ձեր ասած Եվրամիություն դիվերսիֆիկացիան էլ չկա։ Բառիզմուն իմաստով կոլապսի, եթե մենք գնացինք հակառակ ճանապարհով, այս պահին։ Հիմա տեսեք ոնց է, ինչքան էլ մեզ դուր չգա, ինչքան է մենք ասենք մեր թշնամի։ Ես այդ թեման չեմ ուզում քննարկեմ։ Ընդունենք մեր թշնամիներն են։ Ընդունենք ռուսները մեր թշնամիներն են։ Եկեք մի հատ հասկանանք, ամեն երկիր ունի իր քաղաքականությունը, իր շահերը։ Ռուսաստանի փոխարեն ես չեմ կարող պատասխանել իրենք ինչու են կոշտացնում։ Մենք պետք է հասկանանք, որ մենք լուրջ վնասներ ենք կրում եւ գնանք բանակցելու ճանապարհով, ճիշտ ճանապարհով, որ մեր երկրի քաղաքացուն վնաս չտանք։ Ասում ենք ժողովուրդ ջան, մենք երբ որ գնանք այս ճանապարհով, մենք վնաս ենք կրելու։ Տենց չի որ ասում եք գազը թող թանկանա, ԵԱՏՄ-ից դուրս գանք, ՀԱՊԿ-ից դուրս գանք, այլ ընտրանքը ո՞րն է։ Երբ որ ինձ համոզեն գործող իշխանությունները որպես Հայաստանի քաղաքացու, թե ո՞րն է այլ ընտրանքը, կամ կա ավելի լավ այլ ընտրանք, խնդիր չկա էլի դուրս գանք։ Հիմա իրանք ինչ են ասում են երկու աթոռի վրա նստելու քաղաքականություն չի լինում այս կյանքում։ Դուք պետքա կողմնորոշվեք։ Հիմա եկեք կողմնորոշվենք։ Հիմա ես հարց եմ տալի, ես եւ դուք այս երկրի քաղաքացի ենք։ Կա այլ ընտրանք, թող ինձ համոզեն, բացատրեն, ես էլ գնամ քվեարկության ժամանակ քվեարկեմ Եվրամիության։ Ձեզ փորձում են համոզեն, դուք դա ասում եք հակառուսականություն։ Ես տեսեք, ես հայամետ եմ, նախ սկսենք դրանից, մեր ուժը հայամետ ուժ է։ Ես ասում ժողովուրդ, եթե պետք է գազի թանկացման արդյունքում իմ երեխու հացը դառնա 1000 դրամ, ինձ պետք չի դա առայժմ։ Դա սխալ է։ Ինձ ցույց տվեք մի ճանապարհ, որ կա այլընտրանքային գազ, կա այլընտրանքային շուկա, որ մեր տեղական արտահանողը կարա իր արտադրանքը արտահանի, էլի խնդիր չկա։ Ես ուղղակի զարմանում եմ մի բանի վրա, որ այն բոլոր շահառուները, որոնք որ իրենք են այդ թեմայից դժվարները, դա կլինի ծաղիկ աճեցնող, կլինի ծիրան աճեցնող, կլինի ջերմուկ արտադրող թե ինչ, իրենք պետքա իրենց մաշկի վրա զգան եւ բարձրաձայնեն, որ այս իշխանությունների սխալ քաղաքականության արդյունքում են իրենք հայտնվել այդ վիճակում։ Ինչու՞ չեն քաղաքական ուժերը բարձրաձայնեն, դա մեր խնդիրը չի։ Մեր խնդիրը մատնացույց անելն է, թե ով է դրա մեղավորը։ Բայց իրենք պետքա հասկանան եւ ուշ թե շուտ իրենց մաշկի վրա զգալով իրենք հասկանան, որ այս իշխանություններն են պատճառը։ Հիմա իրենք իրենց մաշկի վրա զգում են, իրենք ասում են մենք մեր ապրանքը կտանենք, կթափենք, որովհետև եթե դեպի ԵԱՏՄ չի գնում, ինքնարժեքից ցածր է լինում, անիմաստ է լինում դա վաճառելը։ Չէ, ես դեպքեր եմ լսել, որ ասում են մենք բանին Ռուսաստանի ղեկավարին ծնկի կբերենք, մենք Եվրոպա մեր արտադրանքը կարտահանենք առանց հասկանալու ցավոք սրտի։ Ես մեր հայրենակիցներին բան չունեմ ասել, իմ խնդիրն է նաև որպես տնտեսագետ բացատրելու, որ ժողովուրդ ջան, տես չի ձև էլի։ Չի լինում տես։ Չեք կարող դուք ձեր ելակը, որտեղ այլ ֆիտոսանիտարական պայմաններ են գործում Եվրոպայում։ Մենք ունենք GSP+ համակարգ ժամանակին, որը ավելի արտոնյալ պայմաններ էր նախատեսում դեպի Եվրոպա արտահանման համար։ Ինչու փակվեց այդ ծրագիրը, ինչու արտահանման ծավալները չէին աճում։ Այսինքն նես չի, որ մենք նոր ենք ուզում Եվրոպա գնանք։ Միշտ էլ եղել է այդ ամեն ինչը։ Հարևան Վրաստանի վրա օրինակը բերեմ։ Վրաստանը Եվրոասոցիացիան համաձայնագրի անդամ երկիր է, կողմ որպես։ Եթե չլինի ԵԱՏՄ շուկան, վրացական գինիներն ու վրացական հանքային ջրերը սպառելու տեղ չկա։ Այստեղ մենակ Հայաստանի խնդիրը չի, մենք նաև հարևանների հետ պետք է համեմատենք, չէ՞։ Հիմա ասենք նույն էլի, այս մասը ուզում էլի կրկնեմ։ Վրացիները բորժոմին, վրացական գինիները, մնացած հանքային ջրերը հիմնականում սպառում են ռուսական, ղազախական եւ այլ ԵԱՏՄ անդամ երկրներում։
բայց իրենք եվրասիական բանով եվրոասոցիացիան համաձայնագիր են ստորագրել։ Եվ վերջում նորից անդրադառնանք ընտրություններին, պարոն Ֆարմանյան, ձեր ուժը դիտարկում է հետընտրական զարգացումների սցենարը։ Մեր ուժը դիտարկում է միայն հաղթանակ։ Պլան B, Դա պլան շատ C, լավ է, բայց չենք նաև մտածում հետընտրական զարգացումների սցենար, որովհետև ուժեղ Հայաստանը իր ստեղծման օրվանից մինչև հիմա կարողացել է, այսպես ասենք, դառնալ առաջատար ընդդիմադիր ուժ։ Մի քանի ամսվա ընթացքում դուք դարձել եք առաջատար ընդդիմադիր ուժ եւ հանրության լայն շերտերի տանում եք ձեր հետևից։ Հետևաբար նաև պատասխանատվությունն է այս առումով մեծ։ Եթե ընտրություններով Նիկոլ Փաշինյանին չեք կարողանում ճանապարհեք տուն, ինչ եք անում։ Այս պահին ցանկացած նման հարցի քննարկում նշանակում է մեր հաղթանակը կասկածի տակ դնել։ Հետևաբար նման հարցերը իրավիճակային լուծում են պահանջում, ցավոք սրտի այս պահին նման հարցի չեմ կարող պատասխանել։ Շնորհակալություն։ Ես նույնպես։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ զրուցակիցս այսօր Հայկ Ֆարմանյանն էր, կհանդիպենք վաղը։